Պարոնուհի Քերոլայն Քոքսը ընդգծում է, Հայաստանը կարող է եւ պետք է վերադարձնի արևելքը արևմուտքին կապող երկրի իր պատմական դերը։ Դրա համար ըստ Քոքսի կան տեխնոլոգիական նախադրյալներ։ Հայաստանն ունի երիտասարդ, խելացի ու աշխատասեր բնակչություն։ Պատմականորեն Հայաստանը գտնվում է Մետաքսի ճանապարհի վրա ու կենտրոնական դեր ուներ արևելքը արևմուտքի հետ կապելու գործում։ Ժամանակն է, որ Հայաստանը ստանձնի Ասիան Եվրոպայի հետ կամրջելու պատմական դերը։ Արցախի բարեկամ Պարոնուհին անդրադարձել է նաև Ադրբեջանի հողորտանքներին, նշելով, որ Բաքվի բռնապետին պետք է ստիպելով վերադարձնել քաղաքակիրթ աշխարհ։ Կարծում եմ, պետք է ավելի շատ ճնշում լինի, որ Ադրբեջանը հաշվի նստի դրա հետ ու դադարեցնի իր ագրեսիվ և բարբարոսական վարքը ու դառնա քաղաքակիրթ։ Բրեքսիթի մասին խոսելով Քերոլայն Քոքսը նշել է, որ բրիտանացիները եվրոպացիներից բաժանվում են զուտ տնտեսական պատճառներով։ Բրեքսիթից հետո, սակայն, շատերը կանխորոշում են լուրջ ճգնաժամ հենց մեզ Բրիտանիայում, քանի որ Եվրամիությունից դուրս գալու ցանկություն չունի Շոտլանդիան, որը սպառնում է անկախության նոր հանրաքվեով։ Շոտլանդիայի ժողովուրդը կորոշի, թե ինչ անել։ Բարենուհու խոսքով Հայաստանը կարող է տարածաշրջանում դառնալ լիդեր, որի շուրջ կպտտվեն ֆինանսական ու բիզնես ծրագրերը։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։